Փրկչի մոնումենտալ քանդակը մասնագետի աչքերով Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանհամալիրի մրցութային հանձնախմբի աշխատանքներին խորհրդատվական իրավունքով միացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ քանդակագործ Լևոն Թոքմաջյանը։ Մասնագիտական քննարկումներից առաջ Լևոն Թոքմաջյանը նախ հանձնախմբի անդամների հետ ծանոթանում է Հայաստանից ու արտասահմանից ներկայացված մոտ 300 աշխատանքներին։ Դա մոնումենտալ լինելու։ Հետո ինչ տակիս են նայելու այդ կրճատումները։ Անպատճառ պետք է պրոֆեսիոնալիզմ լինի, մոնումենտալության զգացողություն լինի, անկախ գաղափարից, անկախ թեմայից, դա զուտ քանդակագործական պրոֆեսիա։ Թե այսքան ուրիշ տեղ պլաստիկա ունի, այսքան ուրիշ պլաստիկա ունի։ Վարպետը միջազգային բազմաթիվ մրցույթների դափնեկիր է ու մոնումենտալ հայտնի քանդակների հեղինակ, որոնք զարդարում են Հայաստանը, Արցախն ու աշխարի տարբեր քաղաքներ։ Տարբեր երկրներում մասնակցել է նաև Քրիստոսի կերպարի թեմայով միջազգային մրցույթների։ Մեր նպատակն է լավ բան ընտրելը։ Ակտիվ քննարկումներից հետո վաստակաշատ քանդակագործը ներկայացնում է նաև Փրկչի արձանի վերաբերյալ իր պատկերացումները։ Այս մրցույթը շատ կարևոր մի գաղափար է մեր Հայաստան աշխարհի համար։ Բայց կա այստեղ մի այդ բայց։ Պրոֆեսիոնալիզմ, մոնումենտալիզմ, դա ուղղակի պետք է լինի հոգի, դա պետք է լինի փրկության հոգի, ոչ թե իրական մարդ փրկիչ։ Չկրկնելի, ոչ մի անգամ չկրկնել, եթե մենք պետք է կրկնենք Բրազիլիայի Քրիստոսը, ապա իմաստ չունի դա անել։ Ասեմ, որ այսօր առաջի օրն էր աշխատանքը Լևոն Թոքմաջյանի հետ, որն անցավ շատ բուռն քննարկումներով, այս մոտակա օրերը նույնպես շարունակվելու են աշխատանքները։ Եվս մի հետաքրքիր ուրեմն առաջարկենք մենք ստացել նաև Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից համագործակցության, որի մասին մենք խոսենք ավելի ուշ։ Առաջիկա օրերին կհրավիրվի Ասուլիս, որի ժամանակ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանհամալիրի մրցութային հանձնախմբի անդամները կամփոփեն առաջին փուլի աշխատանքն ու մանրամասներ կներկայացնեն հաջորդ քայլերի վերաբերյալ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։